Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ողջույն Մեդիա Հաբի եթերում իմունիտետն է, ես Ռոզի Ավետիսովաս, իսկ իմ տաղավարումը դերասան Ռաֆայել Երանոսյանը, բարև։ Շնորհակալ եմ, որ հրավերս չմերժեցիր։ Շնորհակալ եմ, որ վերջապես հրավիրեցիր։ Վերջապես։ Սպասում էի առաջին օրվանից, սպասում էի։ Շնորհակալ եմ շատ։ Ինչպես ես։ Շատ լավ, կարելի ասել, շատ լավ, բարձր տրամադրությամբ, իմ գործով։ Ու լավ նորություններով, չէ՞։ Ու լավ նորություններով, կարելի ասել, մասնագիտական առումով ամեն ինչ հրաշալի է։ Այն ինչի մասին, որ երազում էի փոքրուց, հիմա ասում եմ հենց այդ երազանքիս աշխարում եմ ու վայելում եմ այդ պարկը, այդ ամեն ինչը վայելում եմ, օքեյ։ Արի խոսենք քո մոնոներկայացումից, որը վերջերս մեկնարկեց, թվով երրորդը, ճիշտ է։ Բացի խինդուցի ծաղից, թեմատիկ առումով, ինչպիսին է։ Թեմատիկ առումով, տեսեք, իմ երկու ներկայացումներն էլ, նախորդ երկու ներկայացումները, տրաֆիկը և էվոլյուցիան, ամեն մեկ ուներ իր թեմատիկան, ամեն մեկ ուներ իր ասելիքը, տրաֆիկը գրվել էր մինչ պատերազմը, ինքը ուրիշ ձև էր, իր մեջ ուրիշ ասելիք կար, ուրիշ մոտեցում կար, էվոլյուցիան պատերազմից հետո գրվեց, ինքը ուներ ուրիշ ասելիքով էր արդեն, այս պահլևանը, այս պատերազմից հետո մինչև այսօր, որ ապրել ենք ու ապրում ենք ու դեռ պետք է ապրենք, իր մեջ կա այդ ելևէջները, ասելիքը ուրիշ է լրիվ, ուրիշ ձևա, տարբերվող այն երկու ներկայացումներից, այստեղ աշխատել ենք շատ, մենք չանդրադառնանք ավելի այդ հարսանեկան, կնունքային կամ ինչ-որ իրավիճակներին, ավելի մենք փորձել ենք մի քիչ ներկայացնենք մեր ներկայիս իրավիճակը, ու ոչ միայն ներկայիս, ոնց որ մենք ասում ենք Տիգրան Մեծից, մենք Տիգրան Մեծից հետո մինչև այսօր փորձել ենք այդ ելևէջը տանք, ինքը կոչվում արդեն Փահլևան Լարա խաղաց, ու ներկայացման մեջ կա այդ ես բանը, էլի վերջին մոնոլոգի մեջ, որ արդեն խոսում եմ ու ասում եմ ինչի մասին է կամ ինչ ենք, ասեմ իրականում, ու իրականում էլ Փահլևանը դա Լարա խաղացը չի, Փահլևանը դա ըմբիշն է, մենք նայել ենք, մտել ենք, ինքը ըմբիշ է, ասում եմ մենք բոլորս, մենք հիմա այս պահին, իրականում ասում եմ Փահլևանը դա ըմբիշն է, բայց մենք չգիտես ինչի դարձել ենք Լարա խաղաց, բայց ժամանակավոր, դե ասեմ մենք ամեն ինչին ենք վերաբերվում ժամանակավոր, իսկ ժամանակավոր է, լես ամեն ինչն էլ է ժամանակավոր, իսկ եթե մենք լինենք մի քիչ ուրիշ ձև, մեր ասելիքը, մեր մոտեցումը, մեր մտածելակերպը լինի մի քիչ ուրիշ ձև, այս Փահլևանը կմի ժամանակավոր ու մենք նորից կդառնանք ըմբիշ։ Իսկ լուծումներ կան, թե հույս կա ներկայացման մեջ։ Տեսեք, լուծումներ միշտ կան, հույսը մահանում է վերջում, լուծումներ միշտ կան, ամեն ինչի հետ կապված, ես ոչ միայն ներկայացման հետ կապված կարամ ասեմ, Ռոզի ջան, ամեն ինչ հետ կապված լուծումներ կան, ուղղակի պետք է դնել քո առաջ նպատակ ու գնալ այդ նպատակի հետևից, ոչ թե դնել նպատակ, երազել ու դից երազելով ապրել, ես ասել եմ ու էլի միշտ կամ ինչ-որ մեկը գա քո տեղը, կամ ինչ-որ մեկը գա քո տեղը անի, պետք է դնես նպատակ յուրաքանչյուր գործի մեջ, թե մեր մասնագիտության մեջ, թե բժշկության, թե շինարարության, թե քաղաքականության, ամեն ինչի մեջ պետք է դնես նպատակ, ճիշտ, սիրուն, գաղափար դնես ու գնաս այդ գաղափարի այդ նպատակի հետևից, իհարկե ունենալով քո կողքին լավ ընկերներ, ես Փառք Աստծո այն երջանիկներից եմ, որ այս տարիների ընթացքում ինձ շրջապատում են լավ ընկերներ, շատ լավ ընկերներ, սրտացավ ընկերներ, ովքեր որ յուրաքանչյուր հաջողությանը համարել ուրախանում են ու ուրախանում են անկեղծ, լացկան ընկերներ չունեմ իմ շրջապատում, որ միշտ լաց են կամ բողոք են կամ վայ, վույ, վույ, ույ, ույ, չէ, բոլորն էլ կայացած մարդիկ են ու այդ կայացած մարդկանց, այդ լավ մարդկանց, այդ հույս տվող, ուշ տվող այդ մարդկանց շնորհիվ է, որ ես կարողանում եմ առայժմ արարեմ ու փորձեմ այդ ամեն ինչը հերամցնեմ հանդիսատեսին, Արմենին Վարդանյան, քանի ասում առնել է ու արդեն երրորդ ներկայացումն է, ես ոչ այդ էլ մենք աշխատել ենք իմ շատ լավ տաղանդավոր ընկեր Արմեն Վարդանյան հետ, որին մենք ասում ենք մայեստրո, Արմեն Վարդանյան ասին երեք ներկայացումների հեղինակը, այս երրորդ ներկայացման արդեն միացան նաև իմ ընկերները Գևոր Սահակյան և Գարիկը Գևորքյան, միացան և ստացվեց շատ լավ բան, ու շնորհակալություն եմ ուզում հայտնել Գևորին, Գարիկին, Արմենին Վարդանյան, Վահիկին Գրիգորյան երաժշտության հեղինակ, Արմինին Քոչարյան այդ գեղեցիկ պոստերի համար,
աշխատելով կա ու մաունիչ տվեցի Elka Fashion-ին իմ հագուստի որ ձևավորեցին իմ շատ լավ տավանդավոր ընկերները ու մնացած են բոլոր ընկերներ որ օֆիսում ինձ հետ աշխատում են Սետրակը Գովոջամանյան, Վահանը Թովմասյան, իմ համսանիկ համմենեջեր, Մհերը Մխիթարյան, Օնոն Մանուկյան, Բոնին, Պոնչը, Զիրոյանը, մի խոսքով շատ մարդիկ կան ու մետ որ օֆիսում աշխատում են եւ ամեն մեկը որ գալիս է թատրոն ու իսկ մենք ինչ-որ մի բան գրում ենք ես փորձում կարդալ իմ ընկերների մոտ ու կարծիքի իմ համար շատ կարևոր է ու ստացվեց այն ինչ որ ստացվեց արդեն կա խաղացանկում Բոհեմ թատրոնում շատ չխոսեմ ներկայացվա մասին համեցեք Բոհեմ թատրոն ու ոնց որ ես այդ բանը կայի մոտ ասեմ եկեք Բոհեմ կասեք Գոհեմ եկեք Բոհեմ վստահ եմ կասեք Գոհեմ Լավ մի քիչ հետ գնանք քո մոտ երբ ծնվեց մոնո ունենալու գաղափարը Ռոժա մոնոն ներկայացումը նայեք քանի որ ես իմ տեսակով մի քիչ այդ ակտիվ մարդ եմ պարոդիաներ անող հումորիով այդ ինչ որ դրամատրություն եմ ես ընդհանրապես ընկերական շրջապատում ովքեր ինձ որ ճանաչում են դա կփաստ են երբ որ ես այդպես կամերային դիտ ասենք թե սրահում միջև ներկայացումը սկսել եկա խնջույքերի ժամանակ ես որ սկսում էի նմանակումներ խոսալ պատմություններ բան տղեկն ասում են ապեր խիդում արշոն մեր պատրաստի ներկայացումը արշոն ասում էր ապեր դու ուղակի հազարներով ասում էր ապեր դու ուղակի անասուն ես որ դու դա չես անում դա վաղուց մոտավորապես ոնց ասեմ 2010 թվականի մասին է խոսքը ապեր դու դրանք սաղ ավակի կո պատմություններ ավակի ու դարձա ապեր մեն ռաֆո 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 ու անդատ եթե ինչ որ տեղ են գնում բան ու ես այդպես դե մատերիալ ենք դե լավ դե լավա կամերա են լավա դե մենակ վախնալու հետ մեզ բե մենակ վախ կարան վախ բոց մենակ հետ մեզ ինչ պետք անես բան ոնց ոնց ես կոմենք 2017 թվականներ երբ որ նստած էինք էլի տենց ընկերներով սեթրակներ բան տենց մենք ընկերը արմենը բան նստած էինք բան ու գաղապարն եկավ ասի տղեկ կարանք մի հատ սենց ներկայացում բան անենք եսի պատմությունները որ պատմի տղեկ ասին ապեր արի հավաքենք մի հատ լավ բան գաղապար կլինի բան ներկայացումը տենց որ տրաֆիկը հավաքեցինք ու տենց վերնագին էլ որ որոշեց տրաֆիկ խցանում ներս այդ որ խցանվել այս տարիներ ընթացքում այդպես խցանվելը ու դու հիմա այդ ամենը չի փորձում ես հանցնես գումարած անունի թե հա գումարած անունից հետել այդպես բան ու դարձավ ու վախը առ այսօր ռոժան ես արդեն 6 տարիա մոնո ներկայացումներով խաղում եմ ոչ միայն հանրապետությունում այլ նաև սահմաններից դուրս ամեն անգամ բեմ ելնելուց մեկ այդ այդ վախը կա ես ես պրեմերան նա երրորդ ներկայացման պրեմերան եմ անում բայց պրեմերայից առաջ ոչ պրեմերան ասենք մայիսի 6-ի մոտ խաղացի մայիսի 1-ից իմ մոտ դեպրեսիոն վիճակ էր սկսվել վախից բան իսկ կարող է բա որովհետեւ չգիտես ամեն անգամ ինչ ձև կընկալեն ինչ ձև կընթունեն քո ասելի կարծիք դու կարող ես տեղ հասցնել հանդիսատեսի հայացքն է փոխվել աշխարհ հայացքն է փոխվում անընդհատ փոխվում ու դու անընդհատ պետքա գնաս հանդիսատեսի քիմքին հարմար չես կարողակի անընդհատ ելես ու նույն բաներից խոսաս դրանք ասեն դեռ ռափո ջան դես սպանեցի թողեցի հիմա ժամանակները արագ են չէ՞ ճիշտ է ես իմ տեսակով նույնն եմ իմ տեսակն է իմ ձայնն է իմ խոսքն է իմ էտյուդներն է այդ չեմ կարող փոխել մետեթե փոխեմ ուրեմն կլեմ որ սառը չի բաժակ ինչ որ մի բան կլեմ բայց ասելիք ամենայն դեպս ժամանակի հետ փոխվում է այսօր էլ փոխվել է շատ դժվար է նախ այսօր ռոժան ինչ որ բան գրել շատ է դժվարացել գրելը ամեն ինչի մասին գրելն է դժվարացել ժամանակին եթե մենք կարողանում ենք խոսել հասարակ մի հատ բան մենք խոսենք շվերի մասին փորձենք մոտենալ հումորով հիմա դա մի քիչ պետքա շատ զգուշ գրես հիմա չէ պիտի զգուշ գրես որովհետև կարող է եւ քեզ դրա համար գան ու մտնեն ու ինչ ասես քեզ ասեն չհասկանալով որ դա հումոր է մենք մեր հումորների մեջ ոչ մեկի անձին չենք վիրավորում ոչ մեկի եսին չենք կպնում ոչ մեկին մատնացույց չենք անում ու քեզ չեմ ասում ես մենք խոսում ենք ընդհանուր եթե ընդհանուր ես ինչ որ մեր իրականության մեջ դինում եմ եթե ես այդ ամեն ինչին հումորով չվերաբերվեմ ու հումորով չներկայացնեմ այդ ամեն ինչը իհարկե չէ անձնավորել եւ չվիրավորել ինչ որ մեկի եսն ու անձը դե դրամար եմ էլես էվոլյուցիա մեջ դրամար եմ ժպտացեք պարոն նայեք մի քիչ հումորով է պետք վերաբերվել եթե դու եկել ես վայելելու եկել ես իմ ներկայացումը նայելու պարտադիր չի որ դու գաս ինձանից սկսես լսես ինչ որ խոսքեր ինչ որ բաներ կոչեր անեմ ես քեզ ասեմ գնաց քելեք սենց ինչ որ բան Եվ վերջի վերջո հանդիսատեսը որ գալիս է քոնե մոնոներկայացման ամեն դեպքում պատկերացում ունի մոտավորապես ուր է ինքը գալիս Հիմա լիքը մարտիկ կան ռոժան ես մեր իրականությունը շատ մարտիկ կան որ խոսքնակ միջով մի բանի մասին խոսում ես հումոր ես անում ինչ որ մի բանի մասին հումորով խոսում ես բարձրանում ես ներկայացումից ինքը մնա գնում ատուն չի ալորում այսքան ստատուս է գրում այսքան այդ ստատուսը տեղադրում է համացանցում ու իր բանակը սկսում է դա տարածել ու սկսում են համացանցում քեզ ծաղրել
քեզ, տես, ես իրանց չեմ ծաղրում, ես ընդհանուր խոսում եմ, ասենք ծառերից, բնապահպաններից ինչ-որ մեկը գորոշի, որ ես կա ստատուս պետք է գրի, ու բնապահպաններով քեզ օրինակն եմ բերում, բնապահպաններ խնդրում եմ անձնավորել, ինչ-որ մեկը ստատուս գրի, ու այդ ստատուսի վրա իր խումբը քեզ արդեն, Ռաֆոյին, Երանոսյան Ռաֆոյին ծաղրեն, իսկ դա ցավալի է, թագավորական պալատներում չէ, այն ժամանակ, կլոունները, այն ինչը որ լինում էր թագավորությունում, փորձում էին ժողովրդին հումորով ներկայացնել, ժամանակները փոխվել են, անունները նույնպես, հիմա եթե ես մեր իրականությունը հումորով չներկայացնեմ, ինչ անենք, սպասենք, որ ինչ-որ մեկը հայոյանքով դա ներկայացնի, որ դա լինի ավելի լավ, որ հանգստանանք ու բավարարվենք, չէ, իմ գործն է սա, իմ մասնագիտությունն է սա, իրականության մեջ ինչ տեսնում եմ, հարսանի, կնունք, ծնունդ, փողոց ավտոմեքենա վարել, շան հետ չգիտեմ նկարվել, շանը գցել մեքենայի տակ, սատկացնել, կստացի դրա մասին էի բարձրաձայն արել, որ շունը մեր հավատարիմ ընկերն է, ինքը համենայն դեպս տենց է մտածում, որ մարդը իր հավատարիմ ընկերն է, մեր հավատարիմ ընկերոջը հերիք չի գցում ենք մեքենայի տակ, մի հատ էլ թողում ենք այդ 50 աշճան արևի տակ, այդ մեր ընկերը փտի։ Ալգիտես նոր ինչ ստատուս էին գրել, ուղղակի ես որտես չեմ սքրինանում ու պահում, գիտես ինչ էին գրել, բա։ Կենթանասերն էր։ Կենթանասեր ու մեկ էն մյուսից բանը շանը համեմատում ես մարդու հետ, բանը այնտեղ մարդիկ մահատում են, դու շունը, բանը, ընդեղից շնապահպանները, բայց որ, ասենց միացես բան էին եկա գրել, մտածում ինչ են, ես ինչքան պարապ են եղել, այդ կան խորացել են։ Հիմա դրա համար եմ ասում, դժվարացել է ամեն ինչի մասին խոսելը, նախ մարդկանց հոգեվիճակն է ուրիշ ձև դարձել, բոլորը նյարդայնացած են, բոլորը ջղայնացած են, բոլորը ուզում են սուր արտահայտվեն, հա, բոլորը, իմ ընկերը Գարիկը մի անգամ շատ լավ բան ասել, չնայած միշտ լավ բան էր ասում, ու ես էլ համակարծիք եմ, երբ որ խոսում ես, չէ, խոսում ես, մեն ինչ ես դու խոսում, դու երբ ակաս, որ խոսաս, չես խոսում, ասում են դխի բերանք չես բացում, կամ դու եմ մնացել այդ կապիկ մեյմուն, ես իմ ներկայացումների մեջ անդրադառնում, գիտե ինչ կարելի գրում, այդ կապիկ մեյմուն դու էիր մնացել, ախր չգիտես ինչ անես, դրա համար է, որ ասում ես ավարի լավա նստես սենց, որտեղ ինչ որ խոսես, ինչ որ ասես, մեկա բեմում ասես, կարծիքդ գրես համացանցում, կամ ինչ որ միտեղ խնջույքի ժամանակ խոսես, մեկա ինչ որ մեկը կողքից գալիա ու քեզ մեղադրի, որ դու ինչ ես ես մտածում, ինչի դու իրակողմ, իրապես չես մտածում, չեն կարա, չէ, բոլորս մի ձև մտածենք, մարդիկ տարբեր են, աստված բոլորից ստեղծել է տարբեր, նույն պատկերով, բայց տարբեր մտածելակերպով, մարդիկ տարբեր են, չեն կարա մենք բոլորս նույն ձևի մտածենք, չի լինում մտածենք։ Ռավ, դա ամեն դեպքում հանրային մարդու կարելի ասել դժբախտությունն է։ Դե, ասում եմ, մենք պետք է ինչ-որ տեղ համակերպենք մեր ուսերին ու գնում ենք, բայց կարա չէ ամեն ինչը, Ռոզ ջան, կարա այդ ամեն ինչը մի քիչ խոսքի մասին, չի երևի ես այն երջանիկներից եմ, որ ինձ շատ այդպես համացանցում չեն պառակտում, խոսքը ընդհանրապես այդ մարդուն պառակտելու մասին է, դնել, հայոյել, անիծել, քրֆել, գիտես ինչ վատ եմ տանում ես այդ ամեն ինչը, շատ վատ եմ տանում։ Մենք կգանք դրան մի օր, երբ մեր հասարակությունը մի քիչ կրթվի, հուսանք, հուսանք, որ այդ ամեն ինչը շատ լավ կմի, շատ, երբ որ հայ կինն է հայոյում, երբ որ հայ կինն է անիծում, երբ որ հայ տղամարդն է կնոջը հարվածում, հայ կինն է հարցակում տղամարդուն ուզում ճանգրել, բան, որ ասում է կուժն ու կուլան խառնվել է իրը, բայց մենք լավն ենք ախր, մենք լավն ենք, ես գիտեմ, որ մենք շատ լավն ենք, նա ես, դու, մեր օպերատորները, մարդիկ, բոլորս լավն ենք, մենք լավն ենք, որտեղից հայտնում այդ զանգվածը, որ միշտ պառակտում է, որ միշտ անիծում է, որ միշտ հայոյում է, ցավալի է, կուզեի, մենք քիչ ենք, եթե մենք լինեինք 200-300 միլիոն, կարող է եւ չնկատվեր դա, բայց մենք մի ընտանիք ենք, այսքան, մի փոքր, այս հանրապետությունում 2.900.000 մարդ ենք ապրում, շատ քիչ ենք, այդ քչի մեջ էլ, որ մի հատ սենց զզվելին հայտնվում է, օղանեցքով, հայոյանքով, իր այդ սենց լպրձուն ասելիքով, նյարդանում ասում ես, ես էլ որ չլներ, ամեն ինչ հրաշալի կլներ, իսկ ես ուզում եմ դա, ուզում եմ մարդիկ սիրեն իրար, շատ սիրեն, որովհետև ես կյանքը, որ աստված մեզ պարգևել է մի անգամ, մենք բոլորս իրավունք ունենք վայելելու ու վայելելու լավ, սիրեք, օգնեք, ձեռ մեկնեք, ժպտացեք, գրկեք մեկը մյուսին դրական էներգիա փոխանցեք։ Ռավ, արի անցմանենք կինո աշխար, գնանք մի քիչ խոսենք քո հետաքրքիր վերջին աշխատանքից, մեծապատիվ մուրացկանները, մեծ նախագծից, որտեղ դու
կարելի ասել քո հանդիսատեսին ներկայացար շատ ուրիշ կերպարով անսովոր, ավելի ռոմանտիկ, բավականին, ավելի ռոմանտիկ, ոչ կոմիկական, ավելի լուրջ, չասեմ դրամատիկ, բայց մի ուրիշ Ռաֆայել Երանոսյան էր, և ես հասկացա, որ դու նաև որպես դերասան սիրում ես էքսպերիմենտներ անել, փոփոխվել, չմնալ նույն ժանրի մեջ, այն ինչպես կես տրվեց այդ դերը։ Ես էլ ու ուզեմ շնորհակալություն հայտնեմ իմ ընկերոջ Արշոյին Հարությունյան, քանի որ Արշոյին շատ լավ ճանաչում եմ, մենք արդեն երկար տարիներ, 20 տարի արդեն Արշոյի հետ աշխատում, համագործակցում և ընկերություն ենք անում, և Արշոն իմ ներսում թաքնված բոլոր գույների մասին տեղյակ է։ Գույներ կան, որոնք որ ես չեմ նկատում, իսկ Արշոն լինելով համ դերասան, համ ռեժիսոր, այդ ամենը չի կարող նկատի ու բացահայտի քո մեջ ու հանի քո մեջից այդ ամեն ինչ։ Երբ որ եղավ ես ֆիլմի առաջարկը, ինչպես որ նշեցիր, հա ես սիրում եմ, ես չեմ սիրում միշտ մնալ նույնը, փորձեմ էքսպերիմենտներ անել, որովհետև մասնագիտությունը հենց այդ է թույլ տալիս, դերասանի մասնագիտությունը թույլ տալի, որ համ ես փորձեմ, համ այն փորձեմ, համ այն փորձեմ, թե ինչքանով ստացում, այդ դա ասում արդեն հանդիսատես է տվյալ պարագայում, արդեն որպես հերոստատիտող և հանդիսատես շնորհակալություն, այդ լավ խոսքերի համար, կսացի շատ կարևոր է ինձ համար այն մարդու կարծիքով, առողջ է դատում և քո մասնագիտության մեջ կարողանում է քեզ ճիշտն ասել, որտեղ ինքը գիտի քո մասնագիտությունը։ Հասկանում ես, հանդիսատեսի կարծիքը հանդիսատեսի կարծիքը վայ Ռաֆ ջան, ապրես շատ լավներ, ողջունելիա, թույնա, իդեալականը, բայց այն մարդիկ, ովքեր որ ասում են, կապ չունեն ընդհանրապես քո մասնագիտությանը, ու քեզ ուղություններ են ցույց տալի, ուզում ես ախպեր ջան, ավելի ցավը տան։ Արշոն նկատեց այդ ամեն ինչը, իսկ Արշոն, երբ որ մի բան փորձում ա սկսել, այդ ոգևորությունը, որ ինքը քեզ առաջինները, որ կանչում ու քեզ պատմում այդ ամեն ինչի մասին, գիտես ոնց է սիրահարվում դու այդ դերին ու այդ պրոցեսին, պրոցեսը տևեց շատ երկար, շատ, մոտավորապես 5 ամիս նկարանումները, որովհետև Միացյալ Նահանգների ժամանեց Քեն Դավթյանը, շատ տաղանդավոր մարդ, որը որ մեր շուկայի ու մեր առօրյայի ու մեր իրականության հետ ընդհանրապես կապ չուներ, մարդը ծնվել մեծացել է Միացյալ Նահանգներում, նկարահանվել է Միացյալ Նահանգներում ֆիլմերում, ինքը գիտի առավոտ ժամը կներեք 7-ին որ գնում է նկարահանման, ինքը պետք է 3-ին 7-ին ավարտի, կամ ինքը ունի իր ժամ, իր հանգստի ժամը, ուտելուց հետո իր սոկը, ջուրը, բան, ուրիշ ձև է, չի գիտի որ եկել է մի հատեղ, ճիշտ է, այդ ամենի չկա, բայց մի քիչ ուրիշ ձև է, չէ, մեր մոտ մի քիչ իրականություն ուրիշ ձևով, ես մարդը եկել է առաջին օրը, ջեդլակ, բան, եկել է խառնված, գիշեր ցերեկը խառնված, իջերով հաջորդ օրվանից բանը նկարանումներ, հայերեն խոսել չգիտեր, ասենք բարև ձեզ, ով ոնց եք, շատ ինքը խոսում է, բայց տեքստերը գրվել է, ու Արշոն տար առ տար բացատրելով ինչ է նշանակում ես նախադասությունը, էսի ասում է, բայց մենք կտես չենք, ասում է, մեր իրականության մեջ այդ օքեյ է, պարոն Դավթյան, որ ասեք, Քեն Դավթյան, որ ասեք, սենց ասեք, բան ասում է, բայց այդպես բան է, ռիլի, դից նորմալ է, որ ես սենց ասեմ, հա, մեր իրականության մեջ, ու այդ մարդը հասկացա, որ արա մեր իրականությունը ու այնտեղի գործը, լրի տարբեր է, լրի ուրիշ աշխարհներ է, ու դրա համար ահագին է, որ ասում է, տար առ տար աշխատելով, մենք իր հետ աշխատելով, ինքը տարիքով մարդ, ժամանակ առ ժամանակ հոգտում էր, և ասում էր, վերջ, այսօր էլ չեմ կարող նկարանալ, գնում եմ տուն, հետո պատկասում ես ֆիլմի պրոցեսը, հավաքվել են օպերատոր, բան 60 հոգի մարդը, ու ժամը 3-ին ինքը վերջ, հոգնած եմ, շակրես բարձրացավ, ես էլ չեմ կարող նկարանալ, գնում ատուն, ու վիսյո, ինչ անենք, փորձում ենք, դես կամ մարդ հավաքվել, մի հատ ուրիշ տեսարաններ, բայց ստացվեց, այն ինչ որ ստացվեց, հանձնեցինք նախ ֆիլմով, հանձնեցինք հերոստատիտողի դատին, որը որ այն ինչ սպասելիքները որ ունենք արդարացվեց, հիմա էլ հանրային հերոստատությությամբ գնում ադեր, ու ցենց լավ կարծիքներ լսում եմ, ինչի համար ուզեմ ասեմ շնորհակալությունս, ու շնորհակալություն ողջ անձնակազմին, գլխավորությամբ Արշոյի, Արմանի Միտոյան, շնորհակալություն, որ իրոք այդ տղայի, այդ հերոսի, այդ անձնավորության կերպարն ու տեսակը վստահեցիք ինձ, չգիտեմ ինչքանով կարողացա ես ձեր սպասումներն արտարացնեմ, ամենայն դեպս փորձեցի անեմ ամեն ինչ, որ լինի այս կարծիք, իսկ այս կարծիք ինձ համար կարևոր է։ Ռաֆ, ինքը ի սկզբանե հերոստանախագիծ է դարձավ, ինքը ի սկզբանե 16 մասանի հերոստանախագիծ էր, հետո դարձավ գեղարվեստական ֆիլմ, չգիտեմ ինչ պատճառներով որոշվեց, պրոդյուսերները որոշեցին, որ ինքը պետք է դառնա ֆիլմ, որովհետև նայելով երևի մոնտաժային տարբերակ, իրենք որոշել են, որ մինչև ամանոր ցուցադրվի ֆիլմը, հետո ամանորին հանրայինով ցույց տվեց, և վերադարձենք էլի 5 ակունքներին, 16 մասը բաժանվեց տենց օրերի, և այս պահին գնում եմ TV-ով, թե ում էր այդ գաղափարը, ինչ եղա, որտեղ ի սկզբանե ֆիլմի գաղափար չկար, ի սկզբանե ինքը նկարահանվել էր հենց
հերոստանով է 16 մաս, թե բա ոնց ծնվեց այդ գաղափարը, ինձ ձեր ծնվեց, այդ հարցի պատասխանից թվում է երևի ավելի կտա Արշուն Հարությունյան կամ Արման Միտոյան։ Ես ասում եմ, իմ գործն արել էի ու ասոցացիլ ու դրանց բակի գազային մի կողքի վրա։ Բայց ամենայն դեպս գոյան, որ ունեցանք ֆիլմ, համ էլ հիմա գնում է եթերում արդեն հերոստանով էլ։ Որովհետև իմ համ էլ իմ գրադարանում ունեցա ես գեղարվեստական ֆիլմ, սիրուն ֆիլմ, գեղեցիկ, էսթետիկ ու ուրիշ, ամենայն դեպս ես ուրիշ գոնե ներկայացա հանդիսատեսին, իմ գրադարանում ունեցա նաև այդ տեսակ ֆիլմ։ Ռաֆիս, քեզ հիմա որպես դերասան ո՞ր ուղղությունն է հետաքրքրում։ Բոլոր, Ռոզի ջան, բոլոր, ես ճիշտ է, շատ կարող է եւ ոնց ասեմ, ներկայացումներ կամ ինչ-որ բաներ լինի, որ շատ լինի, ասեմ, դրամատիկ, շատ լուրջ մտորումների մեջ թաքնված փորձեմ ինչ-որ բան, ես դա կփորձեմ խաղալ, իսկ ես խաղալ չեմ սիրում։ Այսինքն քեզ ամեն դեպքում դրամայում հենց չես պատկերացնում։ Նայ, պատկերացնում եմ, ես կարող եմ կստացվի ինձ մոտ, վստահ եմ, որ կստացվի, փառք Աստծո, մի քիչ շնորհք ունեմ։ Ես ինձ այդտեղ մի քիչ էսակ արեստական եմ զգում ինձ այդտեղ ու փորձում եմ դրամատիկ կերպար խաղալ, իսկ ես խաղալ չեմ սիրում։ Ես պետքա լինեմ օրգանիկ, ես պետքա լինեմ կենթանի, ես պետքա լինեմ ասած շնչող։ Իմ մոտ ստացվում ավելի շատ մարդկան ժպիտ պարգևել է։ Ինչի՞ մի հատ էլ ասեմ, դե հիմա ժամանակն է, որպեսզի ես արդեն փոխվեմ։ Գիտեք, ասես բաներ անեմ։ Նայ, ասեմ, Ռաֆու ջան, նորմալ տղա է, մեզ ուրախացնում են, քեզ ինչ եղավ, դու ինչ ես շուտ փոխվեցիր, բան։ Չէ, ես պետք է մարդկանց ժպիտ պարգևեմ, երևի իմ առակելի չունեն, հենց դա է։ Բայց համ էլ ժամանակ առ ժամանակ, ոնց որ դու նշեցիր, փորձում դրամատիկ կերպաներում հանդես գալ։ Բայց չեմ ուզում ամբողջովին տեղափոխվել դեպի դրամատիկ կերպարները, որովհետև կան ավելի տաղանդավոր ու ավելի շնորհքով ու ավելի այն մարդիկ, որ հոգի հարազատ է, այդ ինձ այդքան էլ այդ նստել, լացել, խոսել, մտորել, այս բաները ինձ մի տեսակ ոչ թե հոգի հարազատ չի, այլ արհեստական եմ ըտեղել, ինչի խափեմ, այն էլ 21-րդ դարում, ում խափեմ, ինչի խափեմ, կարամ, վստահ եմ, որ շատ լավ կարամ, բայց չեմ անի։ Իրականում հրաշալի է, երբ դերասանն ինքն իր հետ անկեղծ է։ Ես ամենայն դեպս ես իմ գործի մեջ, Ռոզ ջան, երևի իմ առավելությունը հենց դա է, որովհետև ես անկեղծ եմ, ես չեմ խափում երբեք ոչ մեկին։ Ես միշտ ասել եմ, բացի ես տարիների ընթացքում արդեն 27 տարի է ես մարդկանց փորձում եմ, եթե չհաշվենք այն գյուղի իմ այդ ճամբարներն ու այդ ամեն ինչը, պրոֆեսիոնալ բեմում, էկրաններում 27 տարի ես այս ասպարեզում կամ ու 27 տարի ես բացի մարդկանց ժպիտ պարգևելու ոչ ուրիշ ոչ մի բան չեմ արել։ Ինձ էլ շատ լավ եմ զգում։ Իմ առաքելությունը ես մտածեմ, որ երբեմն ցենց էլ էլա, որ ես մարդկանց ժպիտ պարգևեմ, մարդկանց փորձեմ առօրյա հոգսերից կտրել, տեղափոխել, ուրիշտեղ տանել, չեմ սիրում խափել։ Նույնիսկ բեմում, կամերային թատրոնում կլինի, անտիպրիզային ներկայացումներում կլինի, թե իմ ներկայացումներում կլինի, մոնոյի ներկայացումներում կլինի, ես չեմ խափում, ես չեմ հորինում ոչ մի բան։ Ես խոսում եմ այն բաների մասին, որի մեջ որ ես եղել եմ կամ տեսել եմ։ Հորինված ոչ մի բան չկա իմ ոչ մի ներկայացման մեջ։ Ես պատմեմ իմ գյուղից, ես պատմեմ այն հարսանեկանին, որ ես ներկայ եմ, ես այն թաղումներին, որ ես ներկայ եմ, շրջագայություններից եմ, այդ ամեն ինչը հումորով փորձում ներկայացնել, հրամցնել ու մեր տեսակ, որտեղ դա մեր տեսակն է։ Այդ մեր տեսակի մասին ես փորձում եմ հրամցնեմ հանդիսատեսին, ու ես ներկայացնում եմ բացառություն չի, էլի այդ մեր տեսակի մասին է, էլի բանը ամուսին կնոջ հարաբերությունների մասին է, հիմա կասեք, «Ի Ռաֆո ջան, բայց ամուսնացած չես, ի՞նչ գիտես, ի՞նչ անում»։ Տենում եմ։ Դրա համար չեմ ամուսնանում, Ռոզ ջան։ Ակին տղամարդ հարաբերությունների մասին է, երեխային դասիրակելու մասին է իմ ներկայացումը, հարս ու կիսուր հարաբերությունների մասին է, մեր քաղաքական էլիտային սկզբից սիրելու, փայփայելու, հետո թաղելու մասին է, մեր հերոսներին հերոսացնելու, հետո այդ նույն հերոսին հողը մցնելու մասին է։ Այդ ամեն ինչը տեսնում ես, մեր իրականության մեջ տեսնում ես, ու այդ ամեն ինչը փորձում եմ ես հումորով հրամցնել։ Ինչ որ մեկը չի կարող ասի, որ սուտ ասում Ռաֆուն, ասես բան չկա մեր իրականության մեջ, որովհետև չեմ խափում ոչ մի բանը։ Ասենք ես իմ տրաֆիկ ներկայացման մեջ խոսում եի լվացքի մասին, լվացքի պարանների մասին, որ չէ, արվեստա, չէ, հասկանում եք, տեսնես այդ բակերը Երևանի, որ նայում ես այդ պարանները, բան, ասես մի հատ ուրիշ բան կա, կոլորիտ կա իրա մեջ, ու այդ ամեն ինչ, երբ որ դու մի քիչ էլ հումորով, երաշտությունով, ասես համեմունքով խառնում ես ու հրամցնում ես,
հանդեսացի տենում ասում արա դա ճիշտ է էլի ասում արա որ նայում ես բան այդ լվացք առաջի շարքում սպիտակ եղենը մաքուր երկու հերթականություն կա չէ՞ այտենց ցերամիսրիպես հերթականություն է դրված առաջի շարքում սպիտակ եղենը պետք է լինի երկրորդ շարքում շալվար վերնաշապի եղենը երրորդ շարքում արդեն տրուսիկ բրուսիկ բանը որ տակտնա չէ՞ որ յանի դես ընտակված են ամեն ինչը այդ ամեն ինչն եմ ես ներկայացնում հանդիսատեսին մեր իրականությունն եմ ես ներկայացնում, չեմ խախտում, ոչ մի բան չեմ խախտում։ Հիմա ժամանակները փոխվել, արդեն խոսում եմ մի տեսակ այդ որ օնլայն վճարումների մասին եմ խոսում։ Հարուստ կանանց այդ ամեն ինչ օրիենտացիա են տալի, որ նայեք, իանք առաջինն են, որ իանք կարող են օնլայն համակարգով ինչ-որ գնում նրանել։ Բան այդ ամեն ինչի մասին եմ ներկայացնում։ Մարտիկ, որ 21-րդ դարում միջև հիմա այսօր իանք ասեն, «Ախպեր, դե մեզի պետք չէ, դե ինչ ինտերնետ, ախպեր, այդ օնլայն բան, վճարումը բան, ես կետամ բանկ, ես հերթ կգանեմ, հենց կգետամ պոչտա բան, այդ ամեն ինչի մասին ես ներկայացնում»։ Բայց միևնույն ժամանակ պիտի հասկանանք, Ռոժան, որ ժամանակը գնում առաջ 21-րդ դարնա, մարտիկ արդեն մարտ են ուղարկում մարս մոլորակը, դեղ ուզում են ինչ-որ կյանք ստեղծեն, արաբական Էմիրություններում արդեն քաղաք են նոր կառուցում լրիվ 3-րդ հազարամյակի հետ կապված։ Մենք հենա, չգիտեմ, բաներ կար բուրդ չփխել, ասում առողջ, դա առողջարար չի, բուրդի վրա կնել ըստի ամենայն դեպս։ Ես տենց եմ մտածում, որ 50 տարվա բրդի վրա կնելը առողջարար չի։ Չգիտեմ, ինչ-որ բան կա, որ կարող է, որ դա վնաս է։ Ռաֆ, մենք խոսեցինք ժամանակներից, օրինակ ես ուզում եմ իմանալ, իհարկե կարող ես։ Քո կյանքում ո՞ր շրջանն էր, որ ամենաերջանիկ ու անհոգ շրջանն էր։ Օհ, Ռոզ ջան, տես։ Կամ ոչ անհոգ, բայց շատ ջան։ Նայ, ժամանակներն հիմա փոխվել են։ Մենք բոլորս հիմա մի հատ բոլորս մի ափսեի մեջ ենք ու մի իրականության մեջ, որ այդ հոգսն ու խնդիրն ու պրոբլեմն ու դժվարությունն ու ցավը, վիշտը, պարտությունը մարդ ենք մսից ու արունից։ Բոլորիս հոգեկան վիճակի վրա ազդումը։ Չկա այնպես մարդ, որ ասի, որ ես նայեք իմ աշխարհի ամենաերջանիկ մարդն եմ։ Ես աշխարհի երջանիկ մարդն եմ։ Այնքանով ինչքանով որ այս պահին ես ապրում եմ իմ ընկերների, ծնողի, սորակրոջս, իմ մասնագիտությամբ եմ զբաղվում, թութութու շրջագայություններս, լեփլեցուն դարիշներս, երջանիկ եմ այդքանով, բայց իրականության մեջ որ նայում ես, կա հոգս, կա խնդիր, կա պրոբլեմ, կա լուծում, լիքը չբացահայտված կետեր, լիքը չարթարացված կետեր, շատ խնդիրներ, ահավոր, իսկ դու մարդ ես մսից ու արունից։ Եթե որ հարևանդ իր երեխային էլ մինչև այսօր փնտրում ա, դու չես կարա իր այդ երեխային, որ նստում ես, չես կարա իր այդ շատ երջանիկ լինես, մեկա դու մտնում ես իր վշտի մեջ։ Ես պատերազմից հետո, Ճարաբաստիկ պատերազմից հետո ես կործել եմ եղբայր, ես կործել եմ ընկերոջ երեխաներ, ես կործրել եմ իմ հույսն եմ, հույսս ա մարել, հավատս ա, հասիպս է ընկճվել, ինչ-որ բան է եղել իմ հետ, բայց ես չեմ փորձում պարտված մնալ, ես փորձում եմ դուրս գալ այդ ճահճից ու փորձում եմ իմ մասնագիտությունով, իմ տեսակով համել իմ հարևանին, իմ բարեկամին, իմ հորաքրոջ տղայի, ընտանիքին, ընկերոջս, փորձում օգտակար լինեմ։ Կարող եմ գնում եմ իրանցուն, ուղղակի նստում եմ, պատմում ենք, խոսում ենք, բան, ասում, խոսում, խնդում ենք, իանք այդ պայն ինձ այդ խնդում են, ես գալիս եմ տուն, բայց մեկը իանք երեկոյան որ պարկում եմ բարձին, էլ իանք իրանց երեխայի հետ են, իրանց աշխարհի մեջ են, բայց փորձում եմ ամեն ինչի մեջ իրանց հետ լինեմ ու իրանց էլ փորձեմ բերեմ իմ աշխարհ։ Թե երջանիկ եմ կամ ամենաերջանիկ պահը էլի եմ ասում, ես հիմա էլ եմ երջանիկ, որովհետև հիմա այն աշխարհում եմ, այն մասնագիտությունում եմ զբաղվում, ինչի մասին որ ես երազել եմ։ Փառք Աստծո, լեփլեցուն դալիճներ, փառք Աստծո, հյուրախաղեր, փառք Աստծո, փողոցում տեսնել, բարևել, ժպտալ, շնորհակալություն հայտնել, նամակներ ստանալ, լավ, երջանիկ եմ, սրա մասին ես երազել եմ շատ, թող չխափի ինչ որ մեկը, որ ասի դե գիտեք ինչ հոգնել եմ արդեն այդ որ փողոցում բան ինձ նկատում են, բան չէ, ինձ հաճելի է, ես դրա մասին երազել եմ, ինձ որ փողոցում ճանաչում են ու ժպտում են, ինձ շատ կայֆ է, ես հաճույք եմ ստանում։ Դա հենց այդ գնահատականն է, որ մարդ տեսնում է քեզ եւ ժպտում ու անցնում է։ Կապ չունի, որ քեզ չի բարևում, այդ մեր խնդիրն է, մեր խնդիրն է, որ ինքը քեզ չի բարևում, չի բարևում ուղղակի, բայց ինքը որ քեզ ժպտում է, դա միշտ մի հաճելի բան, գնահատում է քեզ։ Դու այդ մի վարկանը, որ ինքը քեզ տեսա ժպտած անցավ, այդ մի վարկանը դու իրան մի հատ այսպես դրական բան արտասացիր իր մեջ, երջանիկ եմ այդ առումով, բայց գլոբալ որ գցում ենք, մեկը ունենք հələ դեռ շատ խնդիրներ, որ պետքա
փորձենք միասին իրար սիրելով, իրար ձեռք մեկնելով այդ խնդիրներից դուրս գալ, այս ճարճից դուրս գալ ու արարել, հզորանալ, ուժեղանալ ու ստեղծել այն երկիրն ու այն հանրապետությունն ու այն աշխարհը, որի մասին որ երազել ենք ոչ միայն մենք, այլ նաև մեր պապերը։ Ռաֆ, երեք հատկություն, որոնք պետք է կինը ունենա, որ Ռաֆայել Երանյանի սիրտը կարողանա գրավել։ Տեսեք, Ռաֆայել Երանյանի սիրտը նա չի, որ Սվարովսկի քարերով զարդարված սիրտը, սովորական սիրտը, որ բայց կա հատուկ են երեք բան հատուցը, որ հատուկ բանը չեմ, Ռոզ ջան, ես պիտի գոնե էսպես նայ, ես խնդիրն է, ոչ թե խնդիր է, ուրեմն ես բանի մասին տարիներ հետո մեծանում ես, մի ճուրի ձև ես դառնում, ես ներկայացման մեջ անդրադարձել ասում, նայեք, ինչի՞ չեմ ամուսնանում ես, ընկել եմ երկու քարի արանքը, այն հին ձևերը չկա, ես նորերի մեջ չեմ համակերպվում, ես ամենայն տպես գիտես ոնց, երբ որ մենք էինք ձևավորվում որպես տղամարդ, իսկ դա վաղուց էր, 30 տարի առաջ, մենք գիտենք, որ կնոջ սիրտն ու խելահեղ կիրքը գրավելու համար դու պետք է ճանապարհ անցնես, կրվեք, բարիշեք, ձեռքով ուղակի միամիտ կպնեիր իրան ու այդ զգացմունքը, այդ ծաղիկները երեկոյան միասամանների սեզոնին ծաղիկները գողանալ, տանել ծաղիկներ տալը, փողոցում իրար այդ քայլերը, առաջին համբույրը, մի խոսքով լիքը բաներ, որ հասնեիր դու դրան։ Հիմա այդ ամենը չէ շատ հեշտացել է։ Այսինքն կինը հասանելի է։ Կինը հասանելի, չէ, ամեն ինչն է հասանելի։ Հասկացա։ Հեշտ է մի տեսակ ամեն ինչը, շատ արագ է լինում այդ ամեն ինչը։ Իմ սիրտը գրավելու համար ես չի, որ իմ սիրտը տաղվածը դրակոնի ասեղն են տվել են բանը, մեր գյուղը միա տատի է տարվել, արտակ գաղթել է գնած դա ուրիշտը, ասեղը կորել է, իմ սիրտը միշում չի կարվել, որ դրակուլան չել։ Ես միշտ սիրարված եմ, Ռոժան, ես այս պահին եմ սիրարված։ Ամեն անգամ, երբ որ գալիս է պահը, երբ որ ես արդեն պետք է ընտանիքը կազմեմ ու արդեն հասնում եմ, միշտ դինում եմ մի հատ ինչ-որ խնդիր, միշտ դինում եմ մի հատ բան, որ չի ստացվում, չգիտեմ, չեմ կարող ասեմ ինչն է դա, ասում ես ժամանակ, սերը, գնալը, տեսնել, շրջագայել, գալ, գրկել, հոգնել, պարկել, քնել, ուտել, երազել, ֆիլմ նայել, բան, ամեն ինչ լինում է, ինչ որ լինում է սովորական մարդու կյանքում, գալիս ասում եմ միշտ մի հատ կետ, որ ձգվում է, թողելը մի ամիս էլ անցնի, օքեյ, մի ամիս են ասնի, իսկ կարող է մի հատ էսի, հետո մի հատ էսի բան, ու տենց տարիները գնում են, ես էլ եմ հասկանում, որ տարիները գնում են ու մենք մեծանում ենք, բայց երբեք չեմ սիրում, որ ասում են դե արդեն ուշ է, որովհետև ուղղակի պետք է ճիշտ ժամանակին հայտնվել ճիշտ տեղում ու ճիշտ մարդու կողքին, իսկ դա կարող է լինի վաղը, կարա լինի հիմա, կարա եղել ա չեմ նկատել, հասկանում ես, ամեն ինչ կարա լինի, դրա համար ես երբեք չեմ ասում, երբեք, վաղը կարա ամեն ինչ փոխվի իմ կյանքում։ Ռաֆ, բայց հիմա ժամանակներ են, որ հատկապես Հայաստանում շատ ընդգծված են արհեստական գեղեցկությամբ կանայք և այդ դրա ժամանակներում ենք մենք ապրում, դու որպես տղամարդ ինչ գնահատական ես տալիս դրան։ Տեսեք, հատկապես եթե որոշ դեպքերում չափն անցնում, այդ չափ անցնելու մասին ես ուզում խոսել, ոչ մի բան եթե չափ անցնում ես, մասնագիտության մեջ եթե չափն անցնում ես, սիրուն չի, փողոցում են, որ չապնաստում ես, սիրուն չի, խնջույքի ժամանակ, որ չապնաստում ես, ոչ մի բանի մեջ, եթե չապնաստում ես, սիրուն չի, նույնն էլ գեղեցկության մեջը, եթե ինչ-որ մի բանը ուզում ես շտկես, օքեյ, շտկի, բայց սիրուն շտկի, ոչ թե գրեիկ, տգեղ, մեծ ու այդ սիրուն չի, հետո այդ մարդկանց ես երևի թե ցավն են, որ այդ աղջիկների մոտ տարածված, ես վերջերս ախտել տղաների մոտ էլ բաները, ես վերջերս Instagram-ով մի հատ բան բերեց, ցույց են տալի, թե բանը, տղամարդկանց ոնց մեկ է բանը, դես ինչ եղա ես, թերթում Instagram-ը, ես տեսնես, որ աղջիկները, հետ չեմ ընդունում, որ առավոտ շուտ աղջիկները հետնում են, նայեք, այսօր ես ես պետի անեմ, ես պետի անեմ, ու սկսում են դեմը, թե հեռախոսը դեմը, ենք անել ես բան, անում են, չեմ ընդունում, ասում են նույնը, ոնց որ առավոտ են մեկ էլ, ուղղակի միացնենք Տիգրան Ժամկոճյանը, ոնց փրփուրը սաղի, հիմա նայեք, ոնց են գալի աղջիկներ, ոնց ապես դզել բանը, կանտով կեն բանը, դա սիրուն չի, դա հիգենա է վերջի վերջո, էլի։ Առաջ կանայք առհասարակ տղամարդկանց ներկայությամբ չէին շփվում, որովհետև չէր կարելի, դա հիմա ամեն ինչ էսպես։ Առաջ ես էսի ներկայացման մեջ հրավիրեմ կգաս կնայես, ես ասում եմ առաջ որ մարդ հղի էր լինում, ամաչում էր, լեն շոր էր ակնում, որ մարդիկ չտեն, որ ինքը հղի էր,
կեսարը չի մանալ, փորով ամոթ էր բան։ Ասեմ նույնիսկ մեր գյուղում, որ մարդիկ ասում էին տղեկով կանգնած էին գնում, հղիները վրա ասում էին ամոթը փորերը հետ էին քաշում։ Իսկ հիմա երեխա ինչ ծված, իրանք այդ առաջին օրը բանը ֆոտոսեսիան դրա, իսկ այն ֆոտոսեսիանը չեն անում։ Այսինքն շատ շատ բան է, տենց այդ չգիտեմ, չեմ դրանք չեմ ընդունում ես Ռոզ ջան։ Ինչքան էլ որ ժամանակ եկ դրանք, դե բաներ կա, որոնք որ պետքա մի քիչ դա դրինի անձնական։ Ես իմ անձնականի մասն էլ շատ չեմ սիրում խոսել, ես իմ խոհանոցներ շատ չեմ սիրում ցույց տալ, որտեղ դա իմ անձնական առանձնահատկությունը, ոչ թե որ դու ես նշում հանրային մարդ ենք, ամեն ինչը հանրայինն է, միևնույնն է, իմանալու են, ինչ որ մի տեղից, ինչ որ մեկը գտնի, ինչ որ մի բան կգրի քո մասին։ Այդ անձնական կյանքը, քո ընտանիքը, քո տունը, քո չգիտեմ, անկյունը, քո սենյակը, քո բարձը, քոնն է, քո անձնականն է։ Դրա մասին ես չեմ ուզում շատ խոսեմ ու դրա համար չեմ սիրում այդ շատ այդ, չգիտեմ, իզև կլինի վաղակինս, կարող է երբեք էլ եմ ասում, չասեմ երբեք, վաղը կարող է իմ կինը այնպիսին լինի, ասեմ, իա Ռաֆո ջան, բայց այն ժամանակ էս բաները էր ասում, ու դրա համար ասում եմ ավելի լավ է ես էս պահին լռեմ։ Բայց միևնույն է, ես էլ շատ այդ ճոխությունները չեմ սիրում։ Իսկ ինչի հանդեպ դու իմունիտետ չունես։ Չունեմ իմունիտետ, ինչքան էլ որ տրամադրությունս բան լինի, մի հատ այնպես վատ խասյատ կա իմ մեջ, վատ բնավորություն, որ շատ կարող է սրտիս մոտ ընդունեմ ու օրերով ընկնեմ այդ նեղվածության մեջ, ինչ որ մի հատ հիմար բան լինի, ինչ որ մի հատ մեկ, ինչ որ մի հատ հիմարություն ասի, այն բանն այն է, որ ասում եմ, մի հատ հիմար քարը գցում է փոսը, 100 խելոք չեն կարող հանել, ինչ որ մեկը մի հատ այդպես քար կարող է գցի ու ես դա ծանր տանեմ ու նեղվեմ ու իմ ընկերներն իմանան մենակ դրա մասին, չնայած որ այդ մասին շատ չեմ սիրում ընկերներս հետ չեմ սիրում խոսել, ես ինքս փակվում, պահկվում, գնամ դուրս կամ այդ առումով մի քիչ այդպես թույլ եմ ու իմունիտետ չունեմ ու խոցելի եմ շատ, դրա համար այդ ամեն ինչը փորձում եմ կոծկել հումորով, հումորով եմ վերաբերվում ամեն ինչին։ Ես նույնիսկ իմ մամայիս մահը, ես մամաս, քանի որ ինքը շատ ժպիտով ու հյուրընկալ կին ա եղել ու լավ կին ա եղել ու բարի կին ա եղել, ես իմ մամային դες միշտ լացելով չի որ հիշում եմ, ես էլ իմ մամային այդ հումորներն եմ հիշում, հումորներ եմ անում առ այսօր շատ, իմ ընկերները գիտեմ բան, որ կարողանամ դիմանալ, որովհետև եթե սկսեմ ընկնեմ այդ դաշտ, ընկնեմ այդ դեպրեսիայի մեջ, կգնամ ու գիտեմ ինձ, էլի իսկ չեմ ուզում ընկնեմ շատ դեպրեսիայի մեջ, որտեղ շատ դեպրեսիոն մարդկանց չեմ սիրում, ահա որ այդ տխուր, այդ մարդկանց, այդ անընդհատ բողոքող մարդուն, անընդհատ ինչ-որ պրոբլեմներ, որ իրա կան, չեմ իրականում, որ անընդհատ իրանք պրոբլեմներ ունեն, ինչի դու ունեմ, ինչի մեջ ես, դու ունես միշտ պրոբլեմ, չեմ սիրում այդ այս մարդկանց, որ իրանք անընդհատ ինչ-որ պրոբլեմներից խոսում են ու փորձում են մենց անել, որ դու իրանց հետ կիսվես, խորհուրդներ տաս, մեկը դու իրանց հետ խոսում ես, կիսում ես, ժամանակը ծախսում ես, գիտեմ ես հաջորդ ունենք ուրիշ հետ այդ նույն բանը խոսում, ասում ես արա ուրեմն ես մարդու պետք է ինչ-որ մեկը, որ իր այդ անընդհատ խոսա, ուղակի խոսա, ես դրա ժամանակը չունեմ ախր, այդ առումով այտենց փորձեմ եմ այտենց ինձ մի քիչ դուրս բերել, հանել մի հատ ուրիշտեղ, որովհետև եթե այն գնեմ այտենց ամեն մեկի պրոբլեմը լսեմ ու բան, ահա որ խոցելի կդառնամ ու կփակվեմ ու կարող այտենց մի 8-9 ամիս այտենց կորեմ, դրա համար չեմ ուզում բանը այտենց արհեստական ինձ գցում եմ մի հատ ուրիշ դաշտ, որ ավելի այտենց ուրիշ ձևն եմ, առանց դել շուրջ բոլորը ծախ, ինչ որ խառնում էլ է, կուժն ու կուլեն, դրա համար ինչքան որ բան լինենք, այնքան ավելի այտենց փորձեմ ստեղծագործել ու այդ հրամցներ հանդիսատեսին։ Լավ, քեզ շատ շնորհակալ եմ անկեղծ զրույցի համար, անկեղծ եւ ուրախ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ Ռոզ ջան, ասում եմ, քանի որ ասում եմ խոսքը շատ գնաց, ես նախ ես չկտրես, չանես, ես ուզում եմ գովքս արքես։ Այ շնորհակալ եմ, ես ճանաչում քեզ շատ վաղուց Ռոզ ջան, սկզբից ճանաչել եմ որպես դերասանուհի TV-ներից, ֆիլմերից, հետո արդեն անձնական դաշտում ուրախ եմ, որ իմ իրականության մեջ համերգա քո տեսակ, ես քեզ որպես դերասանուհի շատ գնահատում եմ եւ սիրում եմ, որպես մարդ շատ գնահատում ու սիրում եմ, որպես տեսակ աննկարագրելի ես ու ուրիշ, ու ուրախ եմ որ դու կաս եւ ես քո հրաշալի ես սիրուն, ես էսթետիկ, ես
դրական ինտիմ նոտաների վրա դրված հաղորդմանն էլ ես մաղթում եմ լիքը նորանոր բարձունքներ ու գոնե ինպես լավ հյուրեր, գոնե ինպես անկեղծ հյուրեր, չգան ստից նստեմ ընդենց սես բաներ անեն, տպավորություն թողել համար, գան անկեղծ քո չվեմ, որտեղ դու անկեղծ մարդ ես, եթե քո հետ անկեղծ չլինեն, ուրեմն ինչ ասեմ, դո գերինը մտածանը։ Շատ շնորհակալ եմ ես հրաշալի նոտայի վրա, ասում եմ կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։